Անխելք մարդը Ժամանակին աղքատ մարդ մգար, որքան աշխատեր, որքան չարչարվեր, նորենալ աղքատ կմնար։ Հուսահատ օրը որոշեց երթալ Աստուծո մոտ։ Երթամ հարցում մնեմ, թե երբ պիտի կարենամ ազատիլ այս աղքատութենեն։ Քնած Եվ ճամփան հանդիպեցավ Քայլիմը։ Ուր գերտաս, մարդ եղբայր, բարի ճանապարհ, Աստուծո մոտ հարց մը ունիմ ասելիք։ Երբ որ հասնիս Աստուծո մոտ, ասե իրեն, որ շատ անոթի Քայլ մը գա, գիշեր, ցերեկ, սար ու ծոր կվտտի, բայց չի գրնար գտնելու դելիք բանմը, հարցուր, թե մինչև երբ անոթի պիտի մնա, եթե սինգը ստեղծեր ես, ինչու դելիք չես հասցներ։ Լավ, ասավ մարդը և շարունակեց ճամփան։ Քնած և հանդիպեցավ սիրուն աղջկամը։ Ուր գերտաս եղբայր, Աստուծո մոտ։ Երբ տեսնես Աստվածը, իրեն ասե, որ երիտասարդ, առողջ, հարուստ աղջիկ մը գա, բայց չի կրնար ուրախը լալ և սինքը բախտավորը զգալ, ինչ պիտի լա նոր վիճակը։ Գսեմ, խոստացավ ճամփորդը և ճամփային կավ։ Քնած և հանդիպեցավ չոր ծառիմը։ Ուր գերտաս, ով ճամփորդ։ Աստուծո մոտ գերտամ բախտս փնտրելու։ Գեցիր, ես ալ խնդրանք մը ունիմ։ Աստուծոն ասես, որ ինչպես բան մնե ասիգա, բուսեր եմ սուլալ ջուրի ափին, բայց ամառ ցմեր չոր կմնամ։ Ես երբ պիտի տալարիմ։ Աղքատը լսեց ծառին խնդրանքնալ և շարունակեց ճամփան։ Այնքան քնած, այնքան ճամփորդեց, որ վերջապես հասավ Աստուծո մոտ։ Բարի օր, բարով եկար, ի՞նչ ուսես, պատասխանեց Աստված։ Ուզեմ, որ բոլորիս հավասարաչկով նայիս, մեգունավար մյուսին խավար չտաս, ես այնքան գդանջվիմ, այնքան գաշխատիմ, որ նորենալ չեմ գրնար հարստանալ, իսկ շատերը, որ իմ գեսիս չապ չեն աշխատիր, շատ հարուստ ու հանգիստ կապրին։ Ինչ պիտի ունեմ, որ ես ալ հարստանամ, քնա, հախտ դվի քեզի, քնա վայելե։ Թերպան մը ունի մսելիք դեր և բատմեց անոթի Քայլին, սիրուն աղջկան և չոր ծառին խնդրանքները։ Աստված բոլորն ալ պատասխանեց և մարդը ուրախ վերադարձավ։ Վերադարձին չոր ծառին հանդիպեցավ։ Ինձի համար ի՞նչ ասավ Աստված։ Ասավ, դա գդ ոսկի գա, մինչև այդ ոսկին չհանես, որ արմատները թողին հասնին, թուն չես տալարի։ Եղբայր, ուր գրթաս, և ուր ոսկին հանե, ինձի համար ալ լավ գլլա, քեզի համար ալ, թուն գհարես դանաս, ես կտալարիմ։ Չէ, ես ժամանակ չունիմ գաջապարեմ, Աստված ինձի բախտ տվավ, պետք է երթամ բախտս գտնեմ։ Ինչ լուր բերիր ինձի համար։ Աստված ասավ, որ պետք է գտնես յանքի ընկերմը, այնադեն գխուր չես լար և կաբրիս ուրախ ու երջանիկ։ Եթե այդպես ուրեմն տուն ես իմ յանքի ընկերս։ Չէ, ես քո ընկերը դլալու ժամանակ չունիմ,
Աստված ինձի փախտ տվավ, պետք է երթամ, փախտս գտնեմ, վայելեմ, եւ շարունակեց ճամփան։ Անոթի կայլը ճամփուն վրան գսպասեր մարդը։ Հը, Աստված, ինչ է սավ։ Երբ աստուծոքով գերթայի, քեզ մե հետո ճամփան, սիրուն աղջկամը եւ չոր ձառիմը հանդիպեցա։ Աղջիկը ապսպրեց, թե ինքը ինչու չի գնալ ուրախաբրիլ, ձառնան, թե ինչու չոր գմնա քարուն ամառ։ Աստված պատվիրեց։ Աղջկան ասե, իրեն համար յանքի ընկեր մը գտնե, գբախտավորվի։ Ձարին ասե, տագը ոսկի գա, պետք է հանեն այդ ոսկին, որ արմատը հողին գարենա հասնիլ ու դալարիլ։ Ես ալ եկա իրենց պատմեցի, ձարնա լսավ, եգուր հանե ոսկին դար, իրախ իսկ աղջիկնա լսավ, ես քեզ կընտրեմ որպես յանքի ընկեր, ըսի չեմ գրնար, պետք է երթամ փախտս փնդրելու։ Քեզի համար ալսավ, որ անոթի գմնաս, մինչև անխելք մարդ մը գտնես, կուտես, կկշտանաս։ Քեզ մե ավելի անխելք մարդ ուր է պիտի գտնեմ, որ ուտեմ, ըսավ եւ աղքատ մարդը դարավ իր որջը։ Այդ օրվն էի վեր, ոչ մեկը չտեսավ աղքատը։